Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցեզիմ։ Հնգայացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 24-րդ հեթագանիստ է։ Թուրքիա դատախազությունը պահանջած է կարճիլ հրանտին քին սպանած հանցագործին դեմ հարուցված քրգործը։ Մարդ իրավունքներու խախտումները քաղբան տարկյալներ Արցախի հայրու էթնիկ զտում Գևորգյանը հոդված է հրապարակած։ Տիգրանակետի հնագիտական թանգարանը Աքսել Բակունց կնշվի մեծ գրողին 125-ամյակը։ Կբարեկարգվի զորացման քի Սուրբ Ստեփանոսի գեղեցիկ հավիթը, պարսպապատերը եւ կցակառույց կացարանները։ Աշխարհի միջև 20 տարեկան պատարիներու առաջնության մեջ երկու փոխախոյան ունենք։ 12 հունիս կայացած Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 24-րդ հեթագանիստը փացման խոսքով հանդես է եկած Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան։ Մագին մեջ մտավոր սեփականության գենետիկ ռեսուրսներու եւ ավանդական գիտելիքներու հարցերու հետ կապված բնիկության եւ Արևմտյան Հայաստանի պետականության մեր տարածքները բնազածվածը լալու աթիվը նաեւ Արցախի Հանրապետությունը պայմանագրին գեդերը մանրամասն վերլուծությամբ ներգրավված է Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան։ Օրակարգին երրորդ մարտ մասը նվիրված էր այս տարի 23 հունիս տեղի ունենալիք իրադարձությանը, որն է Սերվիթաշնագին 8-րդ տարեդարձը, որը վավերացված է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին կողմեն։ Անանց կցվելու է արցանց ձևաչափով։ Նիստին ավարտին քննարկված է նաև շարք մայլ ընթացիկ հարցեր։ Թուրքիա դատախազությունը պահանջած է կարճիլ բորսի մեջ հրապարակող Ագոստ 3-ին գլխավոր խմբագիր Իրանտին քին սպանած հանցագործ Օգյուն Սամսաթին դեմ հարուցված հերթական քրքործը։ Նշենք, որ Սամաս 16 տարի ազատության մեջ գտնվել են յետքժամկետեն շուտ ազատ էր արձակված իբրև լավ բահվածքին համար, ինչեն յետքանոր դեմ նոր մեղադրականներ ներգրավված թաթարա։ Ասպարագային արմեղատրված է զինված ահաբեկչական գազմագերբության անդամ չլալով հանդես գազմագերբության անունեն հանցագործություն իրականացնելու մեջ։ Բրիտանական թկվարձյան պարբերականը ծավալուն հոդված է հրապարակած մագի կլիմայի փոփոխություններու մասին հակատնաժողովին ընդառաջ փակվին մեջ մարդ իրավունքներու խախտումներու քաղբանդակյալներ պահելու եւ Արցախի հայրու էթնիկ զտման մասին։ Փակուն ավտոյի դարբերությունը, որտեղ սահմանափակված են լրատվամիջոցներու եւ քաղաքացիական ազատությունները կգրե պարբերականու գհավել է, որ գհամարվի աշխարի ամենակոռուպցված երկներեն մեկը։ Պարբերականը հողմկում է Human Rights Watch-ին, ըստ որու վերջին մեկ տարվա ընթացքին մեջ բացահայտած է լրակրողներու եւ ցուցարարներու ձերբակալության կամ դատապարտման առնվազն 25 դեպք, անկեքրեթ է բոլորը գշանանգեր մնալ գալանքին տակ։ Փակունքը մեղադրվի քաղբանդակյալներ պահելու մեջ նաեւ նշած է հոդվածին մեջ։ Ընլիվոր ընկերության նախկին կորցած տնօրեն Պոլ Պոլմա, որն այժմ կարոզարշավ գիրականացնեի կլիմայի եւ մարդու իրավունքներու հարցերով, պարբերականին հայտնած է, որ նույնպես կցանկնա հակատնաժողովը օգտագործել որպես միջազգային հանրության համար հնարավորություն խոսելու բանդագյալներու նկատմամբ փակվի վերաբերմունքի մասին, ինչի նարաշության բան լուրջ մտահոգություններ ունե։ Տիգրանագետի հնագիտական թանգարանը կգտնվի Արցախի Հանրապետության ազգային շրջանին։ Մեր թանգարանի մեջ ներգրավված էին հայոց արքատիգրան Փմեցին կողմեն Արցախի մեջ հիմնած Տիգրանագետ քաղաքի ուսումնասիրման պատմությունը եւ պեղումներին հայտնաբերված նյութերը։ 44-րդ պատերազմի նաթեն Տիգրանագետ դարձած է ճշնամու հետակոցության տարածք, արդյունքը ամբողջովին ոչնչացված է Տիգրանագետի հնագիտական հանգրվանը։ Արցախի իշխանություններու եւ Տիգրանագետի հետազոտական թիմի չանկերով թանգարանային հավաքվածները դարանավաց են եւ կգտնվի ապահովվայրին մեջ։ Իսկ պատերազմին առաջ թանգարանը դարձած էր Արցախի մշակութային քաղաքականության հիմնական ուղղություններեն մեկը։ Նոր պրակտիկա էր Արցախի մեջ պեղվող շարժանի ինգիս թանգարան փացելի եւ առաջին օրինակը Տիգրանագետն էր։ Թանգարանը տարեկան կունենար մոտ 30,000 այցելու։ Պարբերաբար կանցկացվեին դաբլե մշակութային միջոցառումներ, ինտելեկտուալ խաղերը վերջին տարիներին հոսքը դոնվեր Վարդավառին դոնա Տիգրանագետին թանգարանի մեջ ցուցադրվել 2005-ին սկսած պեղումներին հայտնաբերված իրերու մասը լավագույն օրինակներով։ Մեծ անուն քրող անվանի արձակագիր Աքսել Բակունցի ծննդյան 125-ամյակին արթիվ խումբը քրողները մշակույթի ոլորտի ներկայացուցիչներ ծաղկներ են խոնարհած քրողի ուշագոթողին մոտ։ Անտեղադրված է Երևանի մեջ այն դան առաջ, որտեղ 1927-ի մինչև 1936-ը ապրած եւ ստեղծագործած է Աքսել Բակունց։ Փակունցին գործերը կբեմադրվին, կնկարահանվին, կվերարծացվին գրական տեքստը, բայց վերընթերցումն ու խոսքը շատ կարևոր են մեր օրերում։ Փանաստեղծ Թակմանիչ Շանթ Մգչյան Աքսել Բակունցին կհամարեք 20-րդ դարին հարուստ գրական ժառանգություն թողած գրողը, զոր հեղինակ։ Փակունցին 125-ամյակը կնշանավորվի բազմաթիվ այլ միջոցառումներով։ Դեղի կունենան Արփոլա Հավելվածով, Ալլա Սալամազյանի Փակունցի եւ Մորտիմանակարի անիմացիայի եւ Սյունյան Ձիգիր Թերթի Աքսել Բակունցին նվիրված հադուկ համարին շնորհանդեսները։
Մեկնարկած է Վայոցձորի զորացման Քիսրուկ Ստեփանոս եկեղեցին, Քավիթին, Պարսպապատին և գցակարություն գացաններու ամրակայման, օրոքման և դարածքին բարեկարգման աշխատանքները։ Զորաց եկեղեցին կգտնվի Վայոցձորի մարտ եղեկից գյուղը։ Իսկ եղեկից եղած է Սյունյանց աշխարհի միջնադարյան նշանավոր բնակավայրերը մեկան, 17-րդ դարի առաջին տասնամյակներում չէ 18-րդ դարին գեսերը եղած է Վայոցձորի քաղաքական կենտրոնը, միաժամանակ կարևոր թեր խաղալով Սյունյանց աշխարհի քաղաքական, սոցիալ-տնտեսական, մշակութային կյանքին մեջ։ Զորաց եկեղեցի միջնադարյան հայ ճարտարապետության յուրօրինակ հուշարձաններ են, ներշնություն ունեն յուրահատուկ ճարտարապետական հորինվածք, որը բնորոշ չէ հայկական ավանդական եկեղեցիներուն։ Գառույց առանձնահատուկյան օրը, որ խորանը սովորական է բարձր է կառուցված, պատճառն այն է, որ այն ծառայած է պատերազմ եկնող զորքին համար, որպեսզի մարդիկները մեկնելն առաջ եկեղեցին օրհնություն ստանային։ Աշխարհի միջև 20 տարեկան պատանիների առաջնության մեջ Ռուկո Փոխախոյանն ունի 17 տարի շախմատիս Դեմին Օհանյան 11 հնարավորեն վաստակած 8.5 միավոր և Ղազախստան ներգաղթող մարզիկին հետ կիսած է 1/3 հորիզոնականները։ Նրա ցուցիչներով շախմատիստը ցարցած է արծաթե մեդալակիր։ Գիներու շախմատի հավաքականի անդամ Մարիամ Մնգրչյանը չկրելով պարտություն հնարավոր 11 միավորեն վաստակած էին ու 8 միավոր եւ նվաճած է արծաթե մեդալ։ Նշին 20-ամյա Մարիամ Մնգրչյան գիներու միջազգային վարպետը 2022-ին Արևելյան Հայաստանի գիներու առաջնության Ախոյան եւ շախմատի աղջիկների միջև 10 տարեկաններու աշխարհի եւ եվրոպային Ախոյան։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։